Բարև ձեզ, հայեր ջան, մենք այսօր շարունակում ենք խաղալ FC 26 Oxford United-ի կարիերան Հայկի և Արմանի։ Հիշում եք, անցած սերիայում ոչ մի խաղ չհաղթեցինք, այսօր եկել եմ բոլոր խաղերը որ հաղթենք։ Sheffield United-ի դեմ ա մեր առաջին խաղը, գնացինք, давайте։ Պետք է անպայման հաղթենք։ Давайте, 17-րդ տեղում ենք մենք, իրանք 16։ Давай, Հայկո։ Հայկո, давай։ Արման, պասը բերդ է, բերդ է, չմտավ։ Բայց վրատերը։ Давай, շատ լավ պաս էր, բերդ է։ Ածին, ածին։ Ածին, ածին, տեսել է, բերդ է, գոլը։ Բայց վրատերը ու շտանգա։ Давай, Հայկո։ Պասը Բերտեին, Բերտե, անցավ Բերտեն, давай։ Ածին, ածին էլի։ Давай։ Գոլը, բայց էլի վրատերը։ Քանի անգամ պահեց։ Давай, Բրանագան։ Պաս, ուդար, ծուռ գնաց։ Давай, Նեյմար։ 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 Բայ, ապրես։ Давай, Նեյմար։ Ուդար։ Գոլ! Նեյմար Ջունիոր 1-0։ Պալմա։ Պալմա դզեց։ Իմ սիրած գոլ տոնելու ձևերից մեկն է։ Հիասքանչ գոլ է ուղղակի, բրավո։ Դա կկորցրինք։ Հոպ, մեր զույգը պասեր ենք ուտում։ Նա ոնց ուր գնաց։ Անկյունային։ Պաս ու Էրանգել ապրես։ Давай, Բերտե։ Բերտե, չկար օֆսայդ, Բերտե։ Բերտե, 2-0։ Հաղթում ենք 2-0, Հայկո։ Давай, Բերտե անցի, Բերտե անցել ես արդեն, համարյա անցել ես։ Բերտե, Հայկո, 3-0։ Կարանք խաղը ռաշոտ տանք։ 5-1 հաղթանակ, դզեց, Բերտեն էլի ա գոլ խփել։ Հաջորդ խաղը։ Հենա բարձրացրենք 13-րդ տեղ ու հաջորդ խաղը Queen's Park Rangers-ի դեմ ա։ 13-րդ տեղում ենք ու պետք է հաղթենք։ Давайте, պետք է հաղթենք գոնե top 5 այսօր կարողանանք մտնենք։ Давайте, գնաց, Բերդը սկսի։ Давай, Բրանագան, Բրանագան, давай, Բրանագան, պասը Բերտի, Բերտի, նախ մի պաս տենք, մի ժլատություն արեցին։ Բրանագան, давай, պաշտպանը հանեց գծի վրից, լավ էլի։ Давай, Նեյմար, Նեյմար, շատ լավ պաս էր, Բերտե, Բերտե, գոլը, չմտավ էլի։ Հիշացրեք, ժողովուրդ, մի հատ Նեյմարի համարը փոխենք, 10 կամ 11 դնենք։ Գոլը, 1-0 Բերտը, մալադեց։ 1-0 հաղթում ենք արդեն։ Ստես Championship-ի լավագույն խաղացողով կճանաչվի կամ լավագույն ռմբարկու, հետաքրքիր է։ Օպարա, գնդակը կորցրինք։ Պլանկա, վախտերից բերեց, պլանկա կպավ։ Հանի, ու Նեյմարին, ապրես։ Շտրաֆ։ Մի հատ սխալ պաս չեն տալի, մի հատ սխալ պաս չեն տալի, ոնց։ Նայ, մի հատ սխալ պաս չկա, ժողովուրդ, իրանց կողմից, լուրջ եմ ասում, ներվայնացնում է այդ ամեն ինչը ինձ արդեն։ Նայ, ոնց ասենք, կապել ես հեռին, ոնց էր այդքան պաս տալի։ Նե, ու մի խաղացողը անվերջ գնդակ է պահում, կորցնում է, բայց էլի հետագալի իր մոտ է Աբրես Հեռանգեն։ Ասենք ոնց է տես բան հնարավոր։ Նեյմար, պասը բերդ է, Հայկո, դավայ, դի խփես Հայկո, Հայկո, Ֆրա, պասը բերդ է, գոլ, 2-0։ 2-0 հաղթում ենք։ Դավայ, Արման, կախեց, բերդ է, չհասավ, դավայ, կար, Բրանագան, պասը, բերդ է, չմտավ էլի, պաս վրոպերը։ Well, quick passing, great movement. It's a nightmare. Oh, but just unable to unlock the defence. Լավ, ինչքան կարելի է ձևի համար մի հատ սխալ պաս չտալ։ Դավայ, բերդ է, դավայ, Նեյմար, Նեյմար, պասը, Հայկո, չմտավ էլի, թույլ ուդար արեցի։ Ավելի գնդակը խլեք։ Օպ, Աբրես Հեռանգեն։ Անի, սո լավ է։ Նեյմար, պասը բերդ է, շատ լավն է, Հայկո, հիասքանչ պաս եմ տվել, դավայ, Հայկո, Հայկո, գոլը, 3-0, գրաշտ տանք խաղը, 3-0 մեկը հաղթում ենք, էլ չխաղանք այդքան երկար, 4-2 հաղթանակ, շատ լավ է։ Հաջորդ խաղը Ուոթֆորդի դեմ է, արդեն հելենք 9-րդ տեղ ու նայեք, Հայթի հավաքականից մեզ առաջարկ կա։ Այդ կոմենտներում մտ անպայման գրեք, ընդունենք Հայթի առաջարկը, թե չէ։ Ես մտածում եմ, որ ընդունեմ, որ համ էլ աշխարհի առաջնություն ձեռ հետ է խաղանք, փորձենք աշխարհի առաջնությունը հաղթենք Հայթիով։ Տեսեք, հաղթենք աշխարհի առաջնությունը, հաղթենք, ինչ թիմից կկանչեն մեզ, եթե համ առաջ տեղով մտցնենք Championship-ից Premier League-ը, կամ էլ աշխարհի առաջնությունը հաղթենք, բերդ է, 1-0։ Երրորդ րոպեին արդեն 1-0 է։ Ուղղակի բոմբ կլինի, որ աշխարհի առաջնությունը Հայթիով կարողանանք հաղթել։ Всё, Հեռանգել ապրես։ Դե մեզ եզրային նորմալ պաշտպաններ ա պետք երևի։ Բայց չեմ կարող առնել, մեկ է ձմեռային տրանսֆերային պատվերի ժամանակ։ Դե լավ պրծանք։ Օպա, եկարա, Ապրես։ Շտրաֆ, շտրաֆ արենք միամիտ։ Խփի, որ լավ ասենք, ոնց կարելի է այս դիրքից չխփել պաս տալ։ Ոնց էլի ասենք, կարելի է հանգիստ ուդարաներ ու շատնրա վրա գոլ մտնել դաժե։ Օպ, ծուխ խփեց։ Well, what a chance to equalise. He's just not clinical enough. Давай։ Շտրաֆ արին, բայց ոչինչ արին լավ էլի։ Давай, Արման։ Արման, լավն էր, Հայկո։ Լավն էր, բերդ է, 2-0։ Շատ լավն էր։ Կրաշոտ տանք լավ։ 4-2 հաղթանակ։ Բերտեն էլ է գոլ խփել։ Всё, ժողովուրդ, երեք խաղերն էլ հաղթեցինք։ Դե ինչ, այսօր այսքան է, կհանդիպենք հաջորդ սերիայում։